Քոչարյանները ձերբակալվեցին։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, այսօր արդեն օգոստոսի 25-ն է, եւ ամենակարևոր հարցը քննարկման։ Ահա հենց դա է, քանի որ քիչ առաջ ստացանք տեղեկություն, որ Քոչարյանը եւ իր որդին Սեթրակը, ավագ որդին, ձերբակալվեցին։ Իրադարձությունները զարգանում էին հետեւյալ ժամանակագրությամբ։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները առավոտյան հայտնվեցին Լևոն Քոչարյանի տան մոտ, սրանից սկսվեց կարծես ամեն ինչ, հետո մենք ստացանք տեղեկություն այն մասին, որ հակակոռուպցիոն կոմիտետը հաստատեց այն տեղեկությունը, որ Լևոն Քոչարյանի տանը հետախուզում է տեղի ունենում, կոռուպցիայի դեմ կապված գործերի շրջանակներում հետախուզությունը, ինչպես արդեն ասացի, ընթացել եւ դրանից բացի ոչ միայն Լևոն Քոչարյանի տանը, այլ նաեւ տասնյակ այլ տներում, տասնյակ այլ հասցեներում։ Սա էր հաստատել նաեւ հակակոռուպցիոն պայքարի կոմիտեի մամուլող խոսնակ Մարինա Օհանջանյանը։ Դրան հետևեց արդեն տեղեկությունը այն մասին, որ Ռոբերտ Քոչարյանին տեղափոխել են ազգային անվտանգության բաժին։ Իսկ դրանից էլ հետո մենք տեղեկացանք արդեն այն մասին, որ հակակոռուպցիոն կոմիտեն հետաքննության գործողություններ է անցկացնում Քոչարյանին պատկանող Orange Premium-ում, ինչպես նաև Toyota կենտրոնում։ Ես ուղղակի ժամանակագրություն եմ այս պահին ներկայացնում, դրանից հետո տեղեկություն տարածվեց արդեն այն մասին, որ Սեթրակ Քոչարյանը, այսինքն ավագ որդին, ոչ թե падգամավոր Լևոն Քոչարյանը, ով որ շատ էր երեք խոսում ազգային ժողովում եւ ամենայն հավանականությամբ այդ խոսակցությունը, դրա ոճը, դրա ձևը բերթեց իրավապահ համակարգին այսպիսի գործողություններ անցկացնել, չնայած դրան մենք կանդրադառնանք, դրա մասին կխոսենք, չնայած այս ամենը հասուն անում էր եւ ես վաղուց այս մասին խոսում էի։ Ուրեմն հաջորդ տեղեկությունը այն էր, որ Սեթրակ Քոչարյանին նույնպես տեղափոխեցին հակակոռուպցիոն կոմիտե։ Եվ ամենաթարմ տեղեկությունը այն է, որ Ռոբերտ Քոչարյանը եւ Սեթրակ Քոչարյանը ձերբակալվեցին։ Սա արդեն այս պահի դրությամբ այն փոքրիկ, բայց շատ կարևոր եւ նշանակալի վերջակետն է, որը որ մենք ունեցանք այս հաղորդագրությունների շղթայով։ Բայց մենք հասկանում ենք, որ սա վերջը չէ։ Սա ոչ թե վերջն է, այլ նոր սկիզբը այդ մեծ պատմության համար։ Բազմիցս մենք խոսել ենք այն մասին, որ այս ընտրություններից հետո, որը որ տեղի ունեցավ Հայաստանում եւ այն աննախադեպ միջամտության պայմաններում, Ռուսաստանի Դաշնությունը ինչ որ միտեղ չնայած ամրացրեց իր դիրքերը, բայց կորցնելու է նաեւ շատ բան։ Քանի որ Հայաստանի իշխանությունները ստիպված են լինելու գործել ավելի վճռական։ Եթե նախկինում ու կային այդպիսի բազմաթիվ վարկածներ, շատ կարծիքներ, որ կոնկրետ Քոչարյանը ազատ էր արձակվել Պուտինի խնդրանքով, ապա այս պահի դրությամբ Վլադիմիր Պուտինը սպառել է իր հնարավորությունը ինչ որ բան խնդրել Նիկոլ Փաշինյանին։ Չնայած Վլադիմիր Պուտինը այնքան երեսով է, որ կարող է փորձ անել, կրկին խնդրել Նիկոլ Փաշինյանին, սա իմ կարծիքն եմ ասում։ Սա իմ կարծիքն եմ ասում եւ ամենայն հավանականությամբ այդպես էլ կա։ Այդպիսի լուրեր են պատտել նաեւ, որ Պուտինն էր խնդրել հենց Փաշինյանին, դրա համար Քոչարյանը ազատության մեջ էր հայտնվել։ Ինչքան էլ մենք ասենք, թե դատավորները այդպիսի որոշումներ են կայացնում, հա, այդ խնդիրը եւս կա։ Դա անհերքելի փաստ է։ Բայց նույն ժամանակ այստեղ երևում էր նաեւ ինչ որ քաղաքական որոշում, որ Քոչարյանը հայտնվել էր ազատության մեջ։ Հիմա այս պահի դրությամբ քաղաքական իրավիճակ է փոխվել։ Նաեւ աշխարհակաղակական իրավիճակ եւ հիմնականում Ռուսաստանի աննախադեպ միջամտության պատճառով։ Երեկվա Լևոն Քոչարյանի այդ գրեհիկ հարցերը, հայտարարությունները, ձևերը միանշանակ հանգեցրին ահա այս հարցունքին։ Բայց դա չի նշանակում, որ եթե նման ձև իրեն չպայր Լևոն Քոչարյանը, այս ամենը տեղի չէր ունենալ։ Ուղղակի այս ամենը կարող է տեղի չունենալ օգոստոսի 25-ին եւ տեղի ունենալ սեպտեմբերի 15-ին օրինակի համար։ Բայց միանշանակ այս որոշումը արդեն կայացվել էր, պետք էր լավ կայացվել էր եւ Լևոն Քոչարյանի այդ հայտարարությունները
ուղղակի արագացրին այդ գործընթացը։ Ահա հենց նոր նաև տեղեկացանք այն մասին, որ Լևոն Քոչարյանի կնոջը Սիրուշոյին պատկանող Պրեգոմեշ խանութ սրահներում եւս խոզարկություններ են ընթանում։ Ինչ տեղի կունենա հետո։ Կալանավորման մասով իմ պատկերացումներն եմ ասում։ Կրկին կդիմի դատախազությունը դատարան 2 ամսով կալանավորում կպահանջեն, մինչև հետաքննություն ընթանա, եւ ահա այսպես այս գործընթացը կմտնի լիարժեք փուլի մեջ։ Միանշանակ կհնչեն Ռուսաստանից բազմաթիվ հայտարարություններ, Մեդվեդևի նման տականքները, ծաղրածուները կսկսեն գնահատականներ տալ Հայաստանին, Սախարովան կակտիվանա, չեմ բացառում, որ Լավրովը խոսի, Պեսկովը կարող է ինչ-որ հայտարարություններ անի, բայց ամենատաբար հավասարակշռված իր ոճի մեջ, բայց հավասարակշռությունը կամաց ռուսների մոտ վերանում է բոլոր ասպարեզներում, դա էլ պետք է փաստենք։ Եվ Ռուսաստանը փորձելու է ձև տալ, թե Հայաստանում քաղաքական ձերբակալություններ են, նախկին նախագահ կա, ձերբակալված բազմաթիվ այլ քաղբանտարկյալներ եւ փորձելու են այս process-ը այս ձևով առաջ տանել Հայաստանում ցնցումներ առաջացնելու նպատակով։ Սակայն այս քայլը իշխանությունների կողմից, իրավապահների կողմից միանշանակ ողջունելի է եւ մեկ կարևոր բան է փաստում։ Ռուսաստանի աննախադեպ միջամտությունից հետո Հայաստանի իշխանությունները դարձան ավելի անկախ։ Ամենայն դեպս սա այդպես է երևում։ Եթե վաղը կրկին սկսեն առևտուր անել, քաղաքական առևտուր Ռուսաստանի հետ, հենց Ռոբերտ Քոչարյանի ճակատագրի մասով կամ մնացածների, սա շատ վատ կլինի իհարկե Հայաստանի համար, բայց ես կարծում եմ, որ նման բան տեղի չի ունենա։ Փաշինյանի բոլոր հայտարարությունները ամենայն դեպս վկայում են այդ մասին։ Եթե ինքը մտկափող չլինի եւ խոսքափող չլինի, ապա միանշանակ Քոչարյանը շատ երկար տարիներ կարող է հայտնվել բանտում։ Բայց արիք առաջ չընկնենք, համոզված եմ, որ ժամանակը ցույց կտա, թե ինչ է լինելու։ Հիմա կրկին անդրադառնանք Փաշինյանի երեկվա հայտարարություններին, մեկ հայտարարություն այնուամենայնիվ առանձնացրի, երեք շատ եմ խոսել իր ամենակարևոր հայտարարությունների մասին, բայց սա վերաբերվում է Սփյուռքին, եւ քանի որ վերաբերվում է Սփյուռքին, դա նույնպես չափազանց կարևոր է։ Մենք վերջերս սկսել ենք ինչ-որ միտեղ ավելի քիչ ուշադրություն դարձնել հայկական Սփյուռքին, եւ դա մեծագույն սխալ է։ Մեծագույն սխալ է, որը կարող է շատ վատ հետևանքներ ունենալ Հայաստանի համար։ Պետք է ուշադրությունը մեծացնել կրկին Սփյուռքի հետ աշխատելի, Սփյուռքի հետ պետք է իրոք գրակել շատ աշխատել, ինչը նոր պետք է ակտիվանա այսօրվա Հայաստանում եւ ես շատ հույսով եմ, որ այն կակտիվանա։ Երեք Փաշինյանը մի շարք հայտարարություններ է արել եւ այդ թվում նաեւ խոսել է Սփյուռքի մասին։ Նա ասել է, որ իր մտածումը այն է, որ Հայաստան օգնություն չպետք է խնդրի Սփյուռքից։ Բնականաբար հասկանում եմ։ Այս հայտարարության մեջ խնդիր չեմ տեսնում։ Հետո նա ասում է, որ իր մտածումը նաեւ այն է, որ Սփյուռքի կազմակերպությունները չեն ներկայացնում Սփյուռքը։ Այսինքն ամեն կազմակերպություն ներկայացնում է ինքն իրեն։ Մասամբ կարելի է համաձայնվել նաև սրա հետ, բայց մասամբ ինչու։ Այնուամենայնիվ Սփյուռքահայերը շփվում են կազմակերպությունների հետ։ Կազմակերպությունները մարդիկ են։ Կան մեծ կազմակերպություններ շատ մարդկանցով, կան փոքրիկ կազմակերպություններ քիչ մարդկանցով։ Ամբողջ Սփյուռքը չեն կազմակերպությունները, բնականաբար, բայց Սփյուռքի կարևոր հատվածն են։ Դրանք կարող են լինել ընդդիմադիր հայացքների, կարող են լինել պրո-իշխանական հայացքների, կարող են լինել չեզոք, կարող են լրիվ այլ կառույցներ լինել, մշակութային, կրոնական եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ոչ մի կազմակերպություն իրոք չի կարող ասել, որ ինքը ներկայացնում է ամբողջ Սփյուռքը։ Օրինակի համար ես չեմ կարող ասել, որ իմ կազմակերպությունը ներկայացնում է ամբողջ ջավախքահայությանը կամ ախալսխահայությանը։ Դա անհետեթություն է։ Ես ներկայացնել կարող եմ այն մարդկանց, միայն ովքեր որ համաձայն են, որ ես կարող եմ ներկայացնել։ Կամ իմ կազմակերպությունը կարող է ներկայացնել։ Բայց եթե ունես կազմակերպություն եւ մեծ շրջապատ աշխատում է քո կազմակերպությունը բազմաթիվ մարդկանց հետ, բնականաբար կազմակերպություն եւ անհատ հասկացողությունը տարբերվում է միմյանցից, բայց կան անհատներ,
որոնք որ առավել են կազմակերպություններից, շատ ավելի առավել են, քան կազմակերպությունները։ Եվ գոնե լավ է, որ այստեղ Փաշինյանը հետո ավելացնում է այն, որ կառավարությունը պատրաստ է աշխատել Սփյուռքի բոլոր կազմակերպությունների հետ, բայց իր ռազմավարական տրամաբանությամբ, դա բնական է։ Ուրիշի ռազմավարական տրամաբանությամբ ոչ ես կարող աշխատել։ Դու պետություն ես, քո դիմացինը կազմակերպություն է։ Կազմակերպությունները կարող են առաջարկներ անել, կարծիքներով կիսվել։ Հայ Միչայլոց 2 օր առաջ գրել է Ռուբեն Ռուբինյանին կարևոր մի նամակ, սպասում եմ արձագանքի, տեսնենք։ Եվ դա է կապը։ Եթե այդ կապը կա, նորմալ է, առողջ է, ամեն ինչ լավ է։ Բայց եթե այդ կապը ձևական է, լոկ հայտարարությունների մակարդակով պետք է մնա, բնականաբար սա արդեն անառողջ երևույթ է։ Եվ այնինչ անառողջ է, մենք պետք է առողջացնենք։ Այդ կապը իրականում պետք է առողջ կապ դառնա Սփյուռքի եւ իշխանությունների միջև։ Ես տեսնում եմ, որ այդ կապը բավականին լուրջ ձևով ցավոք սրտի խաթարված է։ Խոսքը Ջավախկա չէ, խոսքը Վրաստանը չէ, ընդհանրապես խոսքը մեզ չի վերաբերվում։ Միացյալ Նահանգների Սփյուռքի հետ, Ռուսաստանի Դաշնության Սփյուռքի հետ, Ֆրանսիայի, արի չթվեմ, բոլոր երկրների Սփյուռքի հետ կապը բավականին թուլացած է։ Եվ դա տեղի ունեցել 2020 թվականից հետո հիմնականում։ Դրա համար պետք է նաև Հայաստանի Հանրապետությունը լուրջ ջանքեր գործադրի, որպեսզի այդ կապը ակտիվանա։ Հիմա կարևոր է անդրադառնալ Մեդվեդևի հայտարարությանը։ Դե արի անդրադառնանք այս ինտրիգանտի ծաղրածուի հայտարարությանը։ Դա տեղի ունեցավ Փաշինյանի երեկվա հայտարարությունից հետո, շատ արագ ռուսները սկսեցին հայտարարություններ անել, Պեսկովները, Դիմիտրի Մեդվեդևները եւ այլն։ Ուրեմն Մեդվեդևը ասում է, որ ակնհայտ է, որ Հայաստանը երբեք չի անդամակցի տանր ու քրոնիկ հիվանդություններով տարապող Եվրամիությանը։ Իրենք առողջ են շատ, քրոնիկ հիվանդություններ չունեն, իսկ Եվրամիությունը ծանր ու քրոնիկ հիվանդություններ ունի։ Էլի լավ է, որ ալկոգոլիզմ չունի։ Բայց Մեդվեդևը ասում է, չնայած որ ծանր ու քրոնիկ հիվանդություններով տարապող Եվրամիությանը Հայաստանը չի անդամակցի ի վերջո, բայց երկար ժամանակով կփչացնի հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության եւ ԵԱՏՄ մյուս երկրների հետ։ Այ ԵԱՏՄ մյուս երկրների հետ, այսինքն ասում է, եթե մեզ հետ փչացնում եք, դրանք էլ մեր մասնիկներն են, նրանց հետ էլ եք փչացնում հարաբերությունները։ Նրանք ոչինչ են։ Եթե մեզ հետ փչացնում, իրանց հետ էլ է փչանում ձեր հարաբերությունները։ Եվ այստեղ այս պահի շատ կարևոր է մեջբերել երեկվա Տոկաևի եւ Փաշինյանի հեռախոսազրույցը։ Շատ հարմար է, չէ՞ ստացվում։ Տոկաևն էլ, Ղազախստանն էլ ԵԱՏՄ-ի անդամ է։ Եվ մենք տեսնում ենք, որ երեք Փաշինյանը եւ Տոկաևը շատ կարևոր հեռախոսազրույցներ ունեցել։ Ճիշտ է, Փաշինյանը զանգահարել էր Տոկաևին շնորհավորելու համար ընտրությունների կապակցությամբ, բայց քննարկել են տրանսպորտային ծրագրերը, տարածաշրջանի տրանսպորտային մեծ ծրագրերը, որոնք որ սկսվում են հիմնականում Հայաստանով եւ որի մեջ ի վերջո մտնելու են նաեւ Ղազախստանը։ Այս հաղորդագրությունից մենք հասկանում ենք նաեւ այն, որ շուտով Տոկաևը այցելելու է Հայաստան։ Եվ այդ այցը ըստ հաղորդագրության տեղի ունենալու արդեն հունիսին։ Հիմնականում այսքանը սիրելի հայրենակիցներ Հայաստանի մասին։ Հիմա մի քանի բառով անդրադառնանք, թե ինչ է տեղի ունենում Ուկրաինայի շուրջ։ Գիշերը ուկրաինական անօթաչուտաչող սարքերը Կրասնոդարում հարված են հասցրել հերթական նավթի վերամշակման գործարանին։ Ռուսները տեղեկացնում են, որ կան զոհեր, 2 հոգի զոհվել է, կան վիրավորներ, երկաթուղային կայարանն է վնասվել, 10 տուն, մի խոսքով երևում է, որ բավականին լուրջ հարված է եղել Ուկրաինայի կողմից։ Բայց այնպես չէ, որ Ռուսաստանն էլ հարվածներ չի հասցրել։ Զապարոժիայում ռուսները ավիացիոն ռումբերով հարվածներ են հասցրել։ Այնտեղ էլ տեղում բազմաթիվ տներ են վնասվել, շենքեր, մի խոսքով Ռուսաստանը իր ոճի մեջ շարունակում է հարվածներ հասցնել եւ այստեղ էլ մենք տեսնում ենք, որ կա 2 զոհ։ Դրանից բացի Ռուսաստանի Դաշնությունը գիշերը հատուկ հարված է հասցրել Ուկրաինայի եւ Մոլդովայի միջև գործող սահմանակետին։
Դա բավականին լուրջ մեսիջ է Ռուսաստանի կողմից, ոչ միայն Ուկրաինային, այլ նաև Մոլդովային։ Հատուկ է արվում, որպեսզի վախեցնեն Մոլդովային նույնպես։ Պեսկովն է հայտարարությամբ հանդես եկել եւ ասում է, որ մոբիլիզացիա Ռուսաստանում չի ծրագրվում։ Դա այս պահին ասել են այդպես այդպես է ասում։ Վաղը ամենայն հավանականությամբ իրենք արդեն սկսեն այդ մոբիլիզացիան, քանի որ իրենք երթվում էին, խոստանում էին, որ Ուկրաինայի վրա չեն հարձակվելու եւ հարձակվեցին։ Մենք արդեն ծանոթ ենք ռուսական ոճին, ռուսական աշխատանքին, ռուսական գործելավոճին։ Եվ վերջին տեղեկությունը Ուկրաինայից Bloomberg-ը տեղեկացնում է, որ Միացյալ Թագավորության նոր վարչապետ Էնդրի Բերմանը պատրաստվում է մեկնել Միացյալ Նահանգներ հանդիպելու Թրամփին եւ փորձելու համոզել Թրամփին, որպեսզի նա Ուկրաինային Patriot հրթիռներ տրամադրի։ Ամենացավոտ կետն է Ուկրաինայի համար հենց Patriot համակարգերն են, եթե Միացյալ Նահանգները Patriot համակարգեր չտրամադրի, ապա ծմերը շատ սարսափելի կլինի Ուկրաինայի համար, եւ այս պահի դրությամբ Ուկրաինայի միակ ամենաերևացող տեղը, ինչի պատճառով Ուկրաինան կարող է պարտություն կրել, դա հակաօդային պաշտպանության բացակայությունն է։ Մնացած հատվածներում մենք տեսնում ենք, որ բավականին լուրջ ստաբիլիզացիա է տեղի ունեցել, եւ եթե հիմա օդը եւս նույն ձևով նորմալ փակվի Ուկրաինայի տրամադրեն Patriot համակարգերը, ապա ես կարծում եմ, որ Ռուսաստանի շանսերը ավելի ու ավելի նվազելու են, ինչ որ լուրջ հաջողությունների հասնել Ուկրաինայում։ Մերձավոր արևելքից քիչ են վերջերս տեղեկություններ կան, թե Սիրիայի շուրջ էր հիմնական ակտիվացումը, որի մասին ես խոսել եի եւ խոսում եմ, շատ կարևոր ուղղություն է, երկու է փոքր ավելի լրություն է այդ մասով։ Իրանի հետ կապված այսօր մեկ հետաքրքիր տեղեկություն տեսա, որ Միացյալ Նահանգները Իսլամական հեղափոխության կորպուսի պահապանների բարձրաստիճան պաշտոնյաների տեղը հայտնելու դիմաց $10 միլիոն են խոստացել։ Սա նշանակում է այն, որ Միացյալ Նահանգները սկսում են կոնկրետ որս այդ բարձրաստիճան զինվորականների նկատմամբ։ Սա հետաքրքիր փոփոխություն է իրականում, եւ այստեղից նույնպես մենք հասկանում ենք, կրկին համոզվում ենք, որ պատերազմը դեռևս չի ավարտվել։ Հիմնականում այսքանը սիրելի հայրենակիցներ, հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն կհանդիպենք։